Նիկոլ Փաշինյանը հարցեր ուներ տալու արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանին ու Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին, բայց ոչ առաջինը, ոչ երկրորդը ներկա չէին իրենց գերատեսչությունների բյուջեի լսումներին։ Ինչու, երբ դեռ մեկ ամիս առաջ կազմված ժամանակացույցում զեկուցողների թվում նրանց անուններն էլ կային։ Մենք անդադ խոսում ենք ազգային ժողովի դերի բարձրացման մասին, եթե իրենք հրավիրված չեն, ուրեմն թող գրվի նրանց անունը, ով հրավիրված։ Մենք էլ չգանք։ Մենք կարող ենք ուղարկել, ես որևէ մեկին վիրավորելու մտադրություն չունեմ։ Միշտ էլ ցանկալի է, որ նման քննարկումներին առաջին դեմքը ներկա լինի։ Փաշինյանի կարծիքը կիսում է արտաքին գործերի նախարարության բյուջեի լսումները համանախագահող Արտակ Զաքարյանը, բայց նաև հարցին ըմբռնումով մոտենալու կոչ է անում։ Ազգային ժողովում քննարկումները իրենք շարունակական են, մեկ անգամով չեն սահմանափակում, եւ մենք էլ ձեր հետ միասին միշտ ունեցել ենք հնարավորություն նաև արտաքին նախարարին հրավիրել, լսել նրա տեսակետը, բայց ասում եմ, սկզբունքային առումով ձեր հետ համաձայն։ Արտաքին գործերի նախարարությունը հաջորդ տարի 11 միլիարդ 93 միլիոն դրամ կծախսի ապարատի պահպանման, դեսպանատների, արարողակարգերի ծախսերի եւ այլնի համար։ Այդ գումարի մեջ, սակայն, չկա ադրբեջանցի փաստականներին բնակարան տրամադրելու համար հատկացում։ Արտաշես Գեղամյանը խնդրում է, որ այդ հատկացումը տեղ գտնի 2014-ի բյուջեում։ Շուրջ 3 տարի է մենք ադրբեջանի հայ փախստականների բնակարանային հոգսերի համար եւ ոչ մի լումա չենք տրամադրում։ Սա բացի զուտ տնտեսական նշանակության կարևորագույն հարց լինելուց, նաեւ շատ դուրս քաղաքական նշանակություն ունի։ Լրացիչ թե ֆինանսական թե քաղաքական տեսակետից անպայման մեկ անգամ եւս կառավարությունը քննարկել այս ընթացքում։ Շիրակ Թորոսյանն էլ հակա-ադրբեջանական լոբինգը ֆինանսավորելու առաջարկ արեց։ Քաղաքական պատերազմը ոչ պակաս կարևոր տարբեր ատրիբուտ է այս մեր հակամարտության գործում։ Մենք կարող ենք ակնկալել, որ բյուջեում այդպիսի տող ունենանք։ Մեր դիրքորոշումը, Հայաստանի դիրքորոշումը ներկայացնելու համար մենք յուրաքանչյուր տարի այդ հարցը քննարկում ենք այս ժողովում եւ համապատասխան գումարներ նախատեսել ենք։ Երբ հերթը փոխարգորս նախարարի զեկույցին հասավ, քննարկումները քաղաքական հարթություն տեղափոխվեցին։ Ընդդիմադիր պատգամավորներին մասնավորապես Հայաստանի բազմավեկտոր քաղաքականություններ հետաքրքրում՝ Մաքսային միություն, Եվրամիություն համատեքստում։ Շավարժ Քոչարյանը պարզաբանեց. Վիլնյուս գնալու ենք Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու պատրաստակամությամբ։ Նա չի հավատում, որ վերջինիս հետ աշխատանքները զուր են անցել։ Աշխատանքը առաջի հերթին դա ոչ թե փաստաթուղթն է, այլ այդ ընթացքում Հայաստանը ինչի արել։ Ինչ բարեփոխումների իրականացրել, ինչ է փոխվել երկրի կյանքում, այն ուղղությունը, որը որ իրականացվել է, մենք շարունակելու ենք այդ ուղությամ գնալու։ Գնալու ենք այնքանով, որքանով դա չի հակասում Մաքսային միության անդամակցության։ Եվրոպական ինտեգրման մասով եկամուտներն ու ծախսերը քննարկելու ժամանակ Նաիրա Զորաբյանը ասոցիացիոն պայմանագրի որոշ կետերի առնչությամբ պարզաբանում խնդրեց փոխարտգորս նախարար Զոհրաբ Մնացականյանից։ Խոսքը Հայաստանի սուվերենության ներվերաբերում։ Երկու կողմերը բանացել են մի մեծ ուրեմն համաձայնագիր, որտեղ Հայաստանը չի արտացոլվել որևէ կերպ, որ Հայաստանը իր սուվերենությունը հանձնում է եւ դառնում է Եվրոմիության անդամ։ Նման բան չկա։ Իդեպ ես նորից կրկնեմ, Հայաստանի պայմանագիրը շատ հստակ տարբերվել է մյուս պայմանագրերից, այն առումով, որ Հայաստանը առավել զգայուն է եղել եւ առավել հստակ է հաշվի առել այն իր քաղաքական եւ իրական պարտավորությունները, որ Հայաստանը ունի տարբեր ուղղությունը։ Եվրոպական ինտեգրման համար 2014 թվականին նախատեսված է տրամադրել 25 միլիոն 500 հազար եվրո, բայց հնարավոր է նաև որպես դրամաշնոր այլ գումարներ տրամադրվեն, որոնց հետ պետությունը կապ չունի։ Թերեզա Կադայվչյան, ՀՅՌՓ Միքայելյան, ժամ լրատվական։